Ի՞նչ կանի, անամպ երկինք աստղերով լի, առանց շարժման քարացած, մի տեսակ պինդ եթերով, տարածությամբ անսահման, աստղերով լի երկնքին ժամանակը ի՞նչ կանի, թե մտածող չլինի, ժամանակն էլ կանգ կառնի, անծայրածիր սավանի զարդերը քեզ ի՞նչ կանի, թե ժամանակ չլինի, վայրկյանն էլ կձգվի, ակնթարթն էլ մի պահի հավերժական կլինի, թե երկինքը պատռվի ու քեզ իր ներսը առնի, թե անջատված չդիտվի սահմանը քեզ ի՞նչ կանի, իսկ ժամանակ կոչվածը, թե ետ ու առաջ անի ու միևնույն պահի մեջ պատմությունը ողջ ապրի, թե որ շարժումը կանգնի, ժամանակը ի՞նչ կանի, ներկայությունն անընդհատ թե որ քնով չտարվի, ժամանակը ի՞նչ կանի, թե մոռացում չլինի, թե որ մահն էլ իմ առաջ ինձ հարազատ գտնվի, ժամանակը ի՞նչ կանի, թե որ քունն էլ չլինի, մտքերն էլ լողացով հանդարտ լողալով տանի, ժամանակը ի՞նչ կանի, թե միտքը սահման չունի, անտախուսն էլ թե պայթի ու պատերն էլ քանդվի, ժամանակը ի՞նչ կանի, թե սահմաններ չգտնի, թե շորերն էլ այդ խաղի մահվան առաջ ես նետեմ, ժամանակը ի՞նչ կանի, թե առանց շոր ես լինեմ, մահն էլ ինձ ի՞նչ կանի, երբ ինձ վերև կհանի, իմ իսկ բնույթը բանի, գլխից միջից կհանի, լույսի մեջով ներս հանի, կամ էլ թե դուրս կբերի, աներևույթ անսահման տարածությունը բանի։ Միտքը կանգնած թե լինի, ժամանակն էլ չի լինի, շունչ սլաքի նման, թե որ կանգնի գեթ մի պահ, մտքից դատարկ թե լինի, ժամանակն էլ չի լինի, թե որ ծանոթ մեզ լինի տեսարանը այս բանի, մահը մեզ ինչ էլ կանի, թե որ ծանոթ մեզ լինի, առանց մտքի ապրելն էլ թե մոռացող չլինի, ժամանակը ի՞նչ կանի, երբ շունչը կանգնած լինի, միտքն իր ճամփան թե հուսի, ժամանակը ի՞նչ կանի, երբ ժամանակն այդ ժամի մտքի ճամփան հենց լինի, ասում են, թե այդ ժամի ճանապարհը ով գտնի, առանց ճամփա կգտնի ճանապարհը տուն դարձի։ Ի՞նչ կանի։